ին ընդհաց փողոցը դատար մարդիկ անհետացել է իսկ մեքենաներ ազատ են բնին անձրևներ շոյունի որսը ունքեր աչքերս մարմինս բոբիկ ոտքերս ես անձրև եմ նա իր կախաղներ նրա բույր մշտել Ոտաղովին կարնը մեր կողոցում, միայն ես անձրով, հրության խոսում է, հասկանում է գիրար, բայց արդին ահավոր անհար մարին մեջ, ու չի դիտեն, ոնց բողոք է հնձանց, մարին ես թողը մի տեղ, իրեն համար, իրեն համար թող մնակ, թողո այլի անձրին առանցինց, ոսը նա իր աչքերը, բայց միայն առանցին աչքերը, իսկ ես կթալեմ անվար, թեքո սպանող լայների մեջ, թեքո սևի, թողինի անդրով սպիտա, կամեր իմ սիրելի կապույտից, կպարես հարցրեց անձրև, նա բողոված իմ երաշտություն ու սարմություն, սկսեցի պտտվել ու ձերքերս շարժելոթում, ինձ ազատ է իսկ, թրչնեմ, ամբողջով բայց հաճելի էր, որում էի մանդաթար պտտվում, իսկ շորս անդատար ծածկում էր դեմքս ու նա մալիքներ ստեղծում իմ դիմաց, իմ ետևում, իմ շուրջ, չնայած նրան, որ շորս ստացր, ինձ ու շորս ոչինչ չեր խանգը, մենք պտտվում է, ահա, ավելի արա, ուժեղ անձրևը, ծույս դուր այն, դու կարող ես, կազարագույն, կաղգույն, կանաչ, մանուշակագույն, պարիր գույների մեծ, զգա անձրևը, նորից, տորնատու, կատավության նոպաները դուրս հանիր, արաբ, միայն թե մի բխավիր, դու կարող ես, աչքեր նկարանք ես համար, մեջքով հելված անտանելի լրությանը ես աչքեր էի նկարում, աչքեր էի նկարում ինձ ճզմող պատերին, ես որինում էի ձեզ, ձեր վրաց հոքիներին աչքեր էի նկարում, կալի զբղավում էիք, աչքերը ձեր վերցնում ու չ Նկատացի մարախողարի երբ որ մարջում։
Anzorele aici. Anzorele e singă schimara. Ai spesel ci care. Așa văd că ești tariu nehosu. Cine ați cum e ce ariu ne? Ca? Ce? Ca? Ci ca? Bari ne-n ci era cum ești? Ci ca ta cuțiun? Așa ne-a la revaret. U te cu zi ca? Vahut zarte n-am guine darțe. Cam el tapanțe. Ovchete. Angar, hântru. Ca tatăl pohoțul. Tatăl pohoțul, urte ca tatăl care nu-i martin. Ușa așa nu-i mechina mea. Iscim pare ai pe să-l poți face ce-i gata. M-am gata. Să-ți va uit ce-i să-l țeles. Arte nu m-aș fac cu gata. Mii, zare. Te hagel de semnirea ca nu. Păi ții ce am. Tu încă ce gândesc ești, ce-și geanăciun, ce să-l geanăci. Ոչ ոք, ոչ ոք, ինչի ճանաչում երբեք։ Ամենքս մահում չեք հոլ, ամերջանալի։ Մտքերը ու գաղտնիքները պարպեքվան։ Ինքներս մեր մեջ վաղտնիք։ Ու այնքան թույն լինել չի կարել, որ գույներից փախչես, որ հայլին կոտրես ու դարձնես սիր, աչքեր նկարես ու մաքրես, ու թե կուզել միշտ հիշես, վերադարձիր երդ ու խոստացիր, որ կփոխվես, որ կդառնաս ավելի ուժեղ, քան անձևի փշրանքները։